Vibassel, MTS, Ընկերության տնօրեն Ռալֆ Երիգյան, Հայգազյան համալսարանի Նուսան Օթյան հետ իր հանդիպումին ներկայացուց ղեկավարման մշակույթը նույնտով դասախոսություն մա, որուն ընթացքին անխոսեցավ հաջողած եւ իրագործումներ արձանագրած ընկերության մա աշխատելավ ոճին, ռազմավարություններուն, մշակելիք ծրագիրներուն եւ ընդհանրապես ընկերության մա հաջողության նպաստող քայլերուն մասին։ Դերինը նշել, որ այս տարի եւս Vivacell MTS ընկերության հրավերով Հայգազյան համալսարանեն 8 ուսանողներ ամրան ընթացքին պիտի այցելեն Հայաստան, որ մեկ ամսվան համար պիտի մասնակցին վարժողական ծրագրիմը ընկերության գրասենյակներուն մեջ։